շնորհակալություն հայտնել բոլորին, որ այսօր այստեղ եք պարոն Կարապետյանի կողքին։ Մեզ համար շատ կարևոր է, որ յուրաքանչյուրը գիտակցում եք, որ այսօր այն պատմական պահն է, որ յուրաքանչյուր Հայաստանի Հանրապետության քաղաքացի պիտի կանգնի հայոց եկեղեցու կողքին։ Այդ իսկ պատճառով այստեղ արդեն հազարավոր մարդիկ են, մենք գիտենք, որ մարդիկ շատանալու են և ևս շնորհակալ ենք, հորդորում ենք, որպեսզի յուրաքանչյուր արժանապատիվ քաղաքացի, ով գիտակցում է, որ այս պահին պիտի լինի եկեղեցու կողքին, այստեղ լինի։ Գործարարներ, ուսուցիչներ, երիտասարդներ, բոլոր այն մարդիկ, ովքեր այս պահը գիտակցում են։ Պարոն Կարապետյանը Տաշիր ընկերությունների խմբի հետ համատեղ շատ ծրագրեր է իրականացրել, որոնց մասին նույնիսկ չի խոսվել։ Այսինքն այդ խոսում է իրական բարերարության, նվիրվածության և հայրենասիրության մասին։ Ես ուզում եմ, որ բոլորս այդ ամենը գիտակցենք և տեսնենք, որ այսօր մենք պարտավոր ենք լինել իր կողքին և աջակցել հայ առաքելական եկեղեցուն։ Այստեղ շատ ներկաները կան նաև գործարարներ, որոնց բիզնեսի գործարարության զարգացման մեջ պարոն Կարապետյանը շատ մեծ ներդրում է ունեցել։ Կան երիտասարդ գործարարներ, ում գործարարության և բիզնեսի զարգացման համար մենք բազմաթիվ քայլեր ենք արել և գնահատում ենք այդ ամենը, որ այսօր իրենք այստեղ են։ Այսինքն, պիտի գիտակցենք, որ յուրաքանչյուրս կարող ենք լինել այսօր, վաղը իր փոխարեն և տեսնելով այս աջակցությունը մենք ավելի ենք ուժեղանում, ավելի ենք հզորանում և իհարկե շարունակելու ենք բոլոր այն ծրագրերը, որոնք որ տարիներ շարունակ իրականացրել ենք և իրականացնելու ենք։ Շնորհակալ ենք և մեծ վստահություն ունենք, որ քանակային այսօր ավելի ենք աճելու և հզորացնելու այն պոտենցիալը, որը այսօր այստեղ է դատարանի առջև։ Մինչև օրվա վերջ, օրվա ընթացքում ակնկալում ենք բազմաթիվ Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ, գիտակից քաղաքացիներ, որոնք գիտակցելով այս պատմական պահը եկեղեցու կողքին են և պարոն Կարապետյանի կողքին են։ Շնորհակալություն։